2010-ին նախորդ տարվա համեմատ 20%-ով ավելացել է արտասահմանյան թունդ ալկոհոլային խմիչքների օգտագործումը, 12%-ով տեղական օղու սպառումը։ Մեկ շնչի հաշվով 2010-ին հայերը սպառել են 1.6 լիտր գինի, օղու սպառումը հասել է 8.3 լիտրի։ Հայաստանում թունդ ալկոհոլային խմիչքների սպառման մեծացման երևույթի մեջ գինեգործների միության նախագահ Ավակ Հարությունյանը քաղաքական և սոցիալական ենթատեքստ է տեսնում։ Օղին ռուսական խմիչք է, ապա 1490 թվականից մինչև վերջերս Ռուսաստանը օղու արևտրի և արտադրության լիբերալիզացումը կամ խստացումը պայմանավորում էր այս կամ այն քաղաքական խնդրի լուծմամբ։ Եթե պետք էր ուրեմն բաց թողնել ջինը, ինքը բաց էր թողնում և ժողովուրդը զբաղված էր ալկոհոլով։ Ավակ Հարությունյանը նկատում է խնդրի լուծման համար կառավարությունը շոշափելի քայլեր չի ձեռնարկում։ Օղու գները ցածր են, սպառումը շատ սայլ, բյուջե լցնելու ձև է, բացի այդ ըստ գինեգործների միության նախագահի շոշափելի քայլեր ձեռնարկելու դեպքում կարող է այս կամ այն խոշոր բիզնեսմենի շահը տուժել։ Վերջին 10 տարվա միտումները ցույց են տալիս, որ մենք ունենք անընդհատ աճ։ Մարդիկ խմում են թունդ խմիչքներ ոչ լավ կյանքից ելնելով։ Ես խմում եմ միայն օղի, ամեն երեկոյան 3 բաժակ, բոգ լյուբիտ տրոյիցը։ Պանյատնը կանգլացիների ուսումնասիրությունները դիկենսի օրինակ վեպերում է թարփեցողությունը, բանը, ծանր վիճակը, սոցիալականը խիստ խփում է։ Անի Գևորքյան, Հովսեփ Հովսեփյան, IPFM։